Վազելու համար էլ ա տեղ պետք։ Կանաչ գոտիների, զբոսայգիների բանով, եւ այդ էլի մի քանի նախագծեր կան, որ ներկայացվել են, ես նախնական հավանություն եմ տվել այդ նախագծերին, այդ ամեն ինչը պետք է բան անենք։ Դա պետք է դառնա ուղղակի սովորական առօրյայի մաս եւ քաջալերվի հանրության կողմից, քաջալերվի։ Սա ամենակարևոր բանն է։ Իմիջիայլոց ասեմ, մինչեւ հիմի սենց բանը կա, որ այդ հազար ներողություն, բայց այդ աղքատ հանրության բանն է, արձագանքն է, որ ասենք մեկը տեսնում են մի քիչ նիհարել, ասում են, վայ, էս ինչ ես նիհարել, հո բան չի եղել։ Մինչդեռ, հա, մինչդեռ այսօր մարդիկ նախ բանը ավելորդ քաշը գլոբալ պրոբլեմա, երեխաների շրջանում ավել քաշը գլոբալ պրոբլեմա, որը հասուն տարիքում բերելու է արդեն շատ լուրջ առողջական պրոբլեմների, բայց մյուս կողմից էլ մենք բոլորս այդ պրոբլեմը ունենք։ Հələ մենք ինչքան նիհարում ենք, պետք է 5 անգամ էլ, 5 անգամ չէ, բայց էական 5 անգամ շատ ասեցի։ Լավ, դե, որ հասնենք նորմատիվային բանին, քաշերի։ Բայց այնուամենայնիվ սա շատ երկար թեմա է, շատ չշեղվենք առողջության համընդհանուր ապահովագրության համակարգի հետ կապված փաթեթն ենք այսօր ընդունում, եւ հա, էդ էլ ասեմ, ես ինչքան էլ ասեմ Մերսեդես, Զապարոժեց, պատրաստ, անպատրաստ, մենք պատրաստ ենք։ Իմ գնահատականն է նա, որ մենք պատրաստ ենք եւ մենք փուլային ենք պատրաստվել։ Ես ուզում եմ հիշեցնել, որ մենք չնայած 2024 թվի հունվարի 1-ից բանը չարեցինք ապահովագրությունը, բայց մենք օֆերտայի համակարգը ներդնեցինք, որը մի հատ էսպիսի էլի բան առաջացրեց, տենց կիսացնցում առաջացրեց, բայց այդ կիսացնցումը մեզ պետք էր որպես միջանկյալ վիճակ առողջության ապահովագրության համակարգին անցնելու։ Այնպես որ առաջարկում եմ քվեարկել, եթե այլ դիտարկումներ չկան իհարկե։